Կամ ուժերը խոսում են ազգայինից, անկախ նրանից այդ ազգայինը գիտակցում են, թե չէ։ Կամ այդ խոսքի ընթացքում ինչ է, ցանկությունը պաշտոն զբաղեցնելու, թե երկիր փրկելու։ Բայց խոսում են ազգայինից, մյուս կողմից ոչ, որովհետև միգուցե և ազգայինը կարդնում է, որովհետև մենք կորցրեցինք, մենք հեռացանք Աստծուց, ու ընկանք այս օրը, ինչի համար մենք սկսեցինք աղոթքով տվերքը։ Հայաստանի Հանրապետությունը խոսում ես հիմնից, ասում են հիմնը փոխել ա պետք։ Խոսում ես դրոշից, մեծ մասը դրոշի նույնիսկ գույները չգիտի, նույնիսկ երկերը կան կարմիր կապույտ ծիրանագույն, երբ որ մեր դրոշը նարնջագույնն է։ Ասում ես նարնջագույն, ասում են, բայց նարինջը հայկական միրգ չի, ինչ կապ ունի միրգը, ինչի համար է դա։ Այդ պետական կառույցներն էլ էին նույնիսկ տարբերվում դրոշները գույներով։ Եվ որ դրոշախոսություն սկսեցինք, մեծ մասը չեն էլ ընկալում ինչի համար։ Դուք էլ մի հատ նայեք են մյուս պետությունները, որ ազգ չեն եղել, էլ չեն ասում մեր նման հազարամյա մշակույթ և գիտելիք ունեցող, կրթություն ունեցող, ո՞նց են իրենք իրենց պետությունը հարգում, իսկ ինչի համար են հարգում, որտև երեխեն դպրոց գնալուց դրոշի առաջ երթվում է, որտև յուրաքանչյուրը մեծ պատվով կրում է դրոշը իր պատշկամբից, պատուհանից, իսկ մենք ինչ ենք անում։ Հասկանում եք, այդ ամեն ինչը պետք է վերանայել։ Հայաստանում լրտեսական մի խումբ 100 տարի մեզ հետ գցեց։ Մենք չունենք իշխանություն, կա լրտեսական խումբ, որոնք եկել ու 100 տարի մեզ հետ են գցել։ Վազգենի Սարգսյան խոսքերն ենք լսում։ Շատերը իրան անձամբ են ճանաչել, ընկերություն են կարել։ Ավոյին, Մոնթեին, ընկերություն են կարել։ Ո՞նց ենք մենք այսօր գնում տուն ու ո՞նց ենք մենք գիշերները քնում։ Իսկ եթե չենք քնում, եթե իրականում չենք քնում, ուրեմն մենք չենք կարող բոլորով մի բռունցք լինենք։ Մենք ինչ ագրեսոր ենք, չէ։ Մենք հետում հողն ենք մտել, մենք ում տունն ենք մտել, ում ենք ուզում տնից հանենք, ոչ մեկին, մենք ուզում ենք մեր տան մեջ խաղաղ ապրենք, մենք ուզում ենք այս տարածաշրջանում իրապես խաղաղություն տիրի, իսկ խաղաղության համար ագրեսոր ու ցեղասպան թուրքը երբեք խաղաղություն չի բերում, ժողովուրդ, խաղաղություն կարող է բերի հայ քրիստոնյան։ Ամբողջ մեր հավատքն ա սիրություն, սերն էլ Աստծուց ա, հայրենասիրությունն էլ ա սիրով, նույնպես Աստծուց ա, ինչքան ենք մենք Աստծուց հեռացել։ Մենք այսօր ոչ իրավական, ոչ դատական, ոչ օրենսդիր, ոչ գործադիր կառույցներ չունենք, մենք ոչինչ չունենք, ու այդ ամենը պետք ա նորից կառուցել ու ստեղծել, ու պետք է կառուցեն մարդիկ, ովքեր ունեն ազգային գիտակցություն։ Իսկ այդ գիտակցությունը պետք է նորից արտնասնել։ Անուններ ենք դնում սրան, նրան, նրան, բաժանվել ենք տարբեր բաժանիր ու տիրիր։ Գիտեք հայտնի ասացվածքը, մեզ բաժանեցին ու տիրում են, տիրում են սրանք։ Ուստը մի պահ նորից հիշեք սրանց սավի դեմքերը, իրանց թիվ մեկով, թիվ մեկ լրտեսական խմբի ղեկավարի։ Ու հետո պատկերացրեք, իրանք են մեզ տիրում։ Գիտեք, ինձ հարցնում են, ասում են, ոնց պետք է պայքարենք։ Մենք այսօր մի տարբերակ ունենք ազգային ցասումով, դուք ուզում եք, որ սա մեզ նոր տարին 5000 երիտասարդների կյանքը խլելով, հա, կամ մոտ 5000, չնայած արդեն 5 անցնում է, 10000 վիրավորներով, առաջ մենք փողոցը, որ քայլում ենք, մեր կրծքի շքանշաններն էին շխշխկում, հիմա փողոցով քայլում ենք, մեր երիտասարդ զինվորների, ընկերների, երեխեքի պրոտեզների շխկոցն է, նոր տարի ենք նշում, ժողովուրդ։ Ինձ համար նոր տարին կարող է բացվել ժամանակ, երբ որ սրանք չեն լինի։
ինձ համար չկա նոր տարի։ Ես ասում եմ երեխեքին տոնը մի կտրեք, փոքրերը ովքեր հավատում են ձմեր պապուն, մի կտրեք դա, այդ հեքիաթը թողեք իրենց, որտեղ մենք բոլորս այստեղ նստածներս պայքարել ենք նրա համար, որ մեր երեխեքը այդ հեքիաթները ունենան, իսկ ես կյանքի գողերը գողացան, մեր երեխեքի հեքիաթներն էլ գողացան, մեր երազանքներն էլ գողացան, բայց դուք այդ երեխեքին հեքիաթը տվեք, ծմեր պապուն նվերը տվեք, բայց յուրաքանչյուրդ երբ որ կուզեք կնստեք սեղանի շուրջ, ու ձեզ լավ կզգաք, լե հիշեք ինչի համար եք դուք ուզում լավ զգաք, ինչ է կարել, որ լավ եք զգում, լավ եք զգում, որ թուրքը ոնց ուզում անդև մեր հայրենակիցներին ախեղտում, մենք սկսել ենք, ես Հայաստան եմ շարժումը, այդ շարժումը որոշակի կասեցրեցինք, որպեսի դիմադրության շարժման հետ կապված խոչընդոտներ չլիներ, առակտող բաներ չլիներ, բայց տեսնելով ինչ է կատարվում ու նույն ժամանակ մեր հայրենակիցները Արցախում, երբ որ ես հայ եմ, ես Արցախն եմ ասում են, մենք էլ պարտավոր ենք ստեղասել ես հայ եմ, ես Հայաստան եմ ու Արցախի թիկունքն եմ, Արցախի ժողովրդի անվտանգության երաշխավորը մենք ենք, իսկ Արցախը մեր պարիսպն է, Արցախը մեր ամրոցն է, մեր անվտանգությանը, ավոն ոնց էր ասում, կորցնենք Արցախը, կշրջենք պատմության վերջին էջը, Հայաստանի Հանրապետության, տեսնում եք, չէ ժողովուրդ, եք գալիս է հետին, հեռու չի, չէ, կարող է և լինի հաշված օրերի ընթացքում, չէ, մեզ ասում են, որ ինչ նախաձեռնություն ուզում ենք անենք, պետք է լինի մեծ ռեսուրսներ, որասական պային ռեսուրս, ինչի մենք ռեսուրս չենք, այսքան մարդը հավաքված ռեսուրս չի, այդքան մարդը դուրսը կանգնած ռեսուրս չի, ինչ ռեսուրս ա մեզ պետք, որ մեր տունը պահենք տղերք, հարգելի կանեք, հայ մարդիկ, ինչ ա մեզ պետք, մեկս մյուսից չենք ճանաչում, բոլորս մեկս մյուսից մասին գիտենք ամեն ինչ, մենք մի բռունց չենք կարող լինել մեր երկիրը փրկելու, մենք չենք կարող իրար թե ու թիկունք լինել, կարող ենք, բոլորս է կարող ենք, և դրա համար մենք օրեր հետո, որոշ կարճ ժամանակ հետո անելու ենք շատ ավելի մեծ հավաք, որի մասին խոսեմ վերջում, իսկ հիմա խնդրեմ մեր ընկերներից, ով ցանկություն ունի երկու բառ ասելու, պարոն Հակոբյան,